Թող Լևոն Տեր-Պետրոսյանը իր տարիների ընթացքում պատասխանատու լինի, Ռոբերտ Քոչարյանն իրա, Սերժ Սարգսյանն իրա, Նիկոլ Փաշինյանն էլ իրա։ Ու թող մի հատ տեսնեն 1990-ից մինչև 2000-ն ինչ ա եղել, 2000 մինչև նու 18-ը ինչ ա եղել, 2018 թվականը, ու դրանից հետո ինչ ա եղել։ Ով ա հանձնել, ով ա կնիքը դրել, ով ա ստորագրել, դրանք պետք ա, հո, դրա համար ժողովրդին մոլորեցնում են, որ նախկինները, չգիտեմ, ստորագրեցին, նախկինները ծախեցին, նախկինները, ով ա ստորագրել վերջնական փաստաթուղթը Արցախի։ Ստորագրվել է 2022 թվականի, ուրեմն հոկտեմբերի 6-ին Պրագայում։ Վերջ, սրանից են կողմ էլ ժողովրդին խաբելու բան չկա, որ խաբեն ժողովրդին, ասեն նրանք են այլ, ամեկն իր տեղը սխալներ ա ունեցել։ Բայց ով ա սխալ տարածքներ տվել։ Ում տարածքում են այսօր ադրբեջանցին ու թուրքը կանգնած։ Ում տարածքում են կանգնած։ Գերիները որտեղ են այսօր։ Ու այդ գերիների այդ առկայության դեպքում, տարածքների հանձնման դեպքում փաստորեն այսօր բան են, ամեն ինչ սաղ նորմալ է, ամեն ինչ սաղ բան, հիմա էլ ընկել են, չգիտեմ, ատոմակայան են փակում կամ Մասիս սար են հանում, սա խայտառակությունն ա սա։ Էդ էլ ա Ռոբերտ Քոչարյանը կամ Սերժը մեղավոր կամ Լևոնը, որ Մասիս սարը հանում ա։ Խաղաղություն եք, ինչ խաղաղություն։ Թուրքիո ադրբեջանցու հետ խաղաղություն չի եղնելու։